Հունվարի 20-ին Արմավիր բժշկական կենտրոնից ոստիկանության Արմավիրի բաժին հաղորդում էր ստացվել, որ որոայնի կտրած ծակած թափանցող վնասվածքով իրենց մոտ է տեղափոխվել մի տղամարդ։ Էջմիածնի 51-ամյա բնակչի առողջությանը պատճառվել էր ծանր վնաս։ Արմավիրի բաժնի քրեական հետախույզները մեկնեցին հիվանդանոց։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում նրանք պարզեցին, որ նույն օրը կեսգիշերն անց Արմավիրի Երևանյան փողոցում գտնվող գիշերային ակումբներից մեկի դիմաց մայրաքաղաքի 31 և Արմավիրի 28-ամյա բնակիչ կենցաղային հարցերի շուրջ վիճել էին տուժածի հետ, որից հետո 31-ամյա տղամարդը կտրող ծակող առարկայով հարվածել էր 51-ամյա Էջմիածինցում։ 28-ամյա երիտասարդը ինքնակամ ներկայացել է ոստիկանություն և տեղափոխվել Արմավիրի մարզային քնչական վարչություն, իսկ տուժողին վնասվածքներ հասցրած տղամարդուն Արմավիրի ոստիկանները հայտնաբերեցին փետրվարի 14-ին։ Նա Երևանի ներքին Շերնգավիթ ցաղամասում ձերբակալվեց ու տեղափոխվեց Արմավիրի մարզային քնչական վարչություն։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։